Պարևցեզ, Արեմդյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Ադրբեջանական ավտոշարասույնը շարժվեր է թեպի վարանդա։ Հայաստանի Հանրապետության մեջ ՄԱԳ-ի մշտական համակարգողը հանդիպել է տեղահանված արցախցիներ ու ներկայացուցիչներու հետ։ Թշնամին գրագոցներ արձակել է Ստեփանագերդի Փնագելի Դան և Շոշ Մխիթարաշեն քյուղերու ուղությամբ։ ԵԽԽՎ մոնիթորինգի կոմիտեն Ադրբեջանին գոչ ուղերը անհապաղ վերադարձնել հայքերի ներուն։ Լուրեր Արեմդյան Հայաստանեն։ Հայաստանի Հանրապետության մեջ կստեղծվի ևս երկու պատմամշակութային արգելոց։ Ես հայ եմ և գիտեմ ինչ օր է ապրիլի 24-ը, Հենրիխ Մխիթարյան։ Գրիգոր Զոհրաբի Հոբելյանին կներկայացվին հեղինակին վերաբերող արխիվային բազմաթիվ նյութեր։ Մոտ 30 ադրբեջանական ավտոմեքենաներ են փակացած ավտոշարասույներու սխաղաբահներ ուղեկցությամբ Ստեփանագերտան օղջանապարով ուղևորված է թեպի վարանդա։ Ավտոշարասույնը կան ինչպես զինվորական, այնպես էլ փեռնափոխադրող մեքենաներ, որոնք փակ են և միայն արտաքին զնությամբ հասկանալի չէ, թե ինչ կտեղափոխվի։ Հիշեցնենք, որ Արցախյան երկրորդ պատերազմեն ետք Արցախի պատմական հողերում եք մասը բռնազավթված է ու գվերասկվի Ադրբեջանի գոմը։ Իսկ 2020 թվականի նոյեմբերի 9-ի երակոմ հայտարարությանը ստորագրում են ետք նշյալ ճանապարհը գտնվի ռուս խաղաբահներու վերահսկողության տակ։ Տեղեկատվության համաձայն ՄԱԳ-ի Հայաստանյան Կրասենյակին մեջ կայացած հանդիպման ընթացքին մասնավորապես քննարկվել են Արցախի տարածքեն տեղահանվածներու իրավունքներու պաշտպանությանը ՄԱԳ-ի կառույցներու իրավասության շրջանակներում, առավել արդյունավետ համակորձակցության հնարավորություններուն, տեղահանվածներու սոցիալական, մշակութային, առողջապահական եւ այլաճակցման ծրագրերու իրականացմանը, Ադրբեջանի վերահսկողության տակ անցած տարածքներուն մեջ մշակութային հուշարձաններու վտանգվածությանը վերաբերող հարցեր։ Հակառակորդը գրագեր է Ստեփանագերդի Մխիթարաշեն և Շոշ քյուղերու ուղությամբ, այս մասին քրած է Hetk.am-ը, Ստեփանագերդի մեջ Փնագելի Դան վրա հակառակորդը գրագեր է ապրիլի 20-ին։ Նույն ժամին գրագոցներ եղած են նաև Մխիթարաշեն և Շոշ քյուղերու ուղությամբ։ Ստեփանագերդի մեջ վնասված է Փնագելի Դան տանիքը։ Դան փնագիչներում մեծ զոհեր և վիրավորներ չի գան։ Դանդիրուհի խոսքով ռուս խաղաբաներն ու ոստիկանության աշխատագիցներն այցելել են ընտանիքին իրենց հետ վերցնելով փամփուշտը։ Շոշի քյուղաբեթ Էրիկ Աբրահամյանը գայքին հայտնած է, որ ապրիլի 20-ին ժամը 15-ի սահմանին Մխիթարաշեն ու Շոշ քյուղերու ուղությամբ կրագոցներ հնչած է 15-20 վայրկյան դեպողությամբ։ Արցախի արտակարգ իրավիճակներու պաշտպանության ծառայության տեղեկատվության և հասարակայնության հետ կապերու բաժինի բեթ Հունան Թատևոսյանը հայտնած է, որ Ստեփանագերդի մեջ արձակված գրագոցի դեպքով կգադարվի քննություն։ Շոշ և Մխիթարաշեն քյուղերու վրա արձակված գրագոցներու վերաբերյալ քննություն չէ կատարված, բայց փնագիչներու շրջանին տարածված խոսակցություններու հիման վրա հնարավոր է, որ իրականացվի։ Անոր խոսքով, ապրիլի 22-ին ոստիկանությունը հանդես կգա հայտարարությամբ։ Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեաժողովի մոնիթորինգի կոմիտեն հայտարարություն ընդունած է, որով Ադրբեջանին գոչ ուղղած է անհապաղ վերադարձնել հայքերի ներուն։ Արմեն Պրեսի փոխանցմամբ այս մասին Facebook-ի էջին գրած է ԵԽԽՎ-ի մեջ Հայաստանի պատվիրակության ղեկավար Ռուբեն Ռուբինյանը։ ԵԽԽՎ մոնիթորինգի կոմիտեն քիչ առաջ հայտարարություն ընդունեց Ադրբեջանին գոչ ուղղելով անհապաղ վերադարձնել հայքերը վարված ներուն, գրած է Ռուբինյանը։ Ապրիլի 19-ին ԵԽԽՎ կառնանային նստաշրջանի շրջանագին քաղաքական խումբերուն մեջ քննարկվեր է Ադրբեջանի մեջ բավող հայրազմակերիներու հարցը։ Հարցը ապրիլի 20-ին քննարկվեր է նաև ԵԽԽՎ լիակումար նիստին։ Թեև Հայաստանի, Ռուսաստանի և Ադրբեջանի ղեկավարներու նոյեմբերի 9-ի համատեղ հայտարարության 8-րդ կետով հստակ շեշտված է ռազմակերիներու, պատանդներու և բավո այլանցերու ու մահացածներու մարմիններու փոխանակման մասին, սակայն Ադրբեջանը արհեստականորեն գերդացեք այս գործընթացը ամբողջությամբ ետ չի վերադարձնելով հայ ռազմակերիներուն և բավո այլանցերուն։ Արեմդյան Հայաստանի շարքմը շրջաններու մեջ դարբեր ուշքնության երկրաշարժներ տեղի ունեցած է։ Երկրաշարժի արդյունքին զոհեր կամ վիրավորներ չի գան։ Արեմդյան Հայաստանի բարձրաթիր շրջաններուն մեջ կառնան զագող բնական գլխավայր գագաթները, որոնց ժողովուրդը կանվանե նաև լացող հարսնցու, մեծ հավանություն կդաձեն ինչպես երկրի ներս, այնպես էլ անոր սահմաններ են դուրս։ Երզնգայի մեջ կպատրաստվի նախագիծը, որ շնորհիվ կգադարվի հատուկ փուզման գործողություն այս ծաղիկները քեղազարդային փույսերու խումբին մեջ ներառելու համար։ Հայաստանի Հանրապետության կառավարության որոշմամբ Արաքաձոտնի մարզի մեջ կստեղծվի Թաշտաթեմ ամրոց, իսկ Արարատի մարզի մեջ մայրաքաղաք թվին պետական սեփականություն հանդիսացող պատմամշակութային արգելոցները։ Արմեն Պրեսի փոխանցմամբ այս մասին որոշման նախագիծը ընդգրկված է կառավարության ապրիլի 22-ի նիստի օրագարկին։ Ստեղծել Հայաստանի Հանրապետության Արաքաձոտնի մարզի Թաշտաթեմ համայնքին մեջ գտնվող Թաշտաթեմ ամրոց պետական սեփականություն հանդիսացող պատմամշակութային և Հայաստանի Հանրապետության Արարատի մարզի հնապերթ համայնքի գտնվող
Մայրաքաղաք թվին pedagan սեփականություն հանդիսացող պատմամշակութային արգելոցները գսվի որոշման մեջ։ Նույն որոշմամբ կստեղծվին նաև պատմամշակութային արգելոց ցանկարաններ ու եպատմական միջավայրի բահբանության ծառայություն pedagan ոչ արևդրային գազմագերբության Թաշտաթեմ ամրոց եւ Մայրաքաղաք թվին պատմամշակութային արգելոցներ մասնաճյուղերը։ Հայաստանի հավաքականի ավակու առաջադար Ռոմայի գիսաբաշխման Հենրիխ Մխիթարյանը նկարը հանդված է Դեսարովագիմը մեջ, որը նվիրված է հայերու թեմիրակորձված ցեղասպանության 106-րդ տարելիցին։ Բացի Մխիթարյանեն, հոլովագին մեջ նկարը հանդված են Իտալիայի հայ համանքի շարքմահայտնի ներկայացուցիչներ, ինչպես նաև աշխարհի չեմպիոն քինգբոքսեր Ջորջո Պեդրոսյանը, բժիշկ Ալեքս Ալեքսանյանը, Արմեն Պեդրոսյանը, պրոֆեսոր Զարուհի Պեդրոսյանը եւ այլք։ Թերող հրաբարագախոս Գրիգոր Զոհրաբի 160-ամյա գին կգազմագերպվի Թասականին նվիրված ժամանակավոր ցուցադրություն։ Արմեն Փրեսի հաղորդումամբ ցուցադրության բացման արարողությունը տեղի ունենա այսօր ապրիլի 22-ին Եղեշե Չարենցի անվան քրականության եւ արվեստի թանգարանին մեջ։ Թանգարանի ֆոնդեն գծուցադրվին լուսանգարներ, նամակներ, հայկական հարցի եւ բարեփոխումներով վերաբերյալ հոդվածներ, այրին, ծանոթ թեմքեր եւ պատմվածքներ, նովելներու եւ այլ ստեղծագործություններու ինքնակիրեր եւ արխիվային նյութեր։ Ագանավոր քրող պաստապան եւ քաղաքագետ Գրիգոր Զոհրաբը ծնած է 1861 թվականի հունիսի 26-ին Կոստանդնուպոլիսի մեջ։ Զոհրաբը ընդերված է թուրքական մեջլիսի պատգամավոր։ Պարլամենտի մեջ անիր ելույթներու ժամանակ կպաշտպաներ ազգային փոքրամասնություններու շահերը։ Աշխույժ մասնակցություն ունեցած է խորհրդարանական քրեթե բոլոր քննարկումներուն։ Չանկեր կորձատրած է խորհրդարանի գոմե արդարացի օրենքներ ընդունելու համար։ Ինքն իր մասին գսեր՝ «Ես սահմանադրության պաստապանն եմ»։ Զորաբը թաժանորեն սպանդվաձե 1915 թվականի հուլիսին հայերու թեմ գադարված ցեղասպանության ժամանակ Աքսորի ճանապարհին։ Այսօրվա համար նախադեսած էինք այս կանը, հաջորդին ցեզի կներկայացնենք Հասմիկ Բաղդասարյանի գադարողությամբ «Քուլո» ստեղծագործությունը։ Տեսահոլովակյան փողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։